Հանրությունը ուղիղ առանց միջնորդների պետք է օլիգարխիայի հետ համաձայնագիր կնքի, որով ապօրինի հարստացած օլիգարխների սեփականությունը կարող է ճանաչվել, եթե նրանք համապատասխան փոխհատուցում տրամադրեն հանրությանը։ Այսպիսի գաղափարը առաջ քաշում նորաստեղծ վերջ օլիգարխային քաղաքացիական նախաձեռնությունը։ Նախաձեռնության անդամ Սուրեն Սահակյանը համոզված է, Հայաստանում անհնար էր խոշոր սեփականություն ունենալ, եթե ներգրաված չես եղել պետական ապարատը յուրացնելու գործընթացի մեջ։ Մենք առաջարկում ենք երկրորդ քաղաքացիական ընթացակարգը, որ մարդը, ով հաշտություն է կնքում հանրության հետ, ներկայացնի իր ապօրինի կուտակածը, դրա դիմաց տարիների ընթացքում, դատարանի ընդունած ժամկետներում եւ պայմաններով փոխհատուցի այդ դրա դիմաց, եւ որի սեփականությունը արդեն կճանաչեն որպես իրան արդեն։ Սակյանն ասում է, որ հանդիպել է հանրապետական եւ ծառուկյան դաշինքի օլիգարխ անդամների հետ։ Ապօրինի կապիտալի վերաբերյալ ունեն ընդհանուր փոխմբռնում։ Նա ասում է, թե կա ապօրինի սեփականության բաժանման երկու տարբերակ։ Առաջինի դեպքում ուժայինները հետ են բերում այն, ինչինի պատասխան, սակայն օլիգարխեն կարող է կոնսոլիդացվել ու պայքար մղել համապատասխան կառույցների դեմ։ Երկրորդ տարբերակն է Սակյանի այդ ունեցվածքի ազգայնացումն է կամ բաշխումը սեփական իշխանության անդամների մեջ։ Քաղաքական կապիտալը իրանց անհրաժեշտ է զուտ իրանց սեփականությունը պաշտպանելու համար։ Այսինքն, այդ սեփականությունը պաշտպանելու համար իրանք վարձ էին տալիս պետական ապարատի ղեկավարին։ Թե Նիկոլ Փաշինյանն էլ ասում, որ խոստովանել են, որ ճամպրուկներով փողեր են տարել։ Հիմա նախաձեռնության էությունը այն է, որ այդ վճարը, որը դուք տալիս եք ձեր սեփականության պաշտպանության համար, վճարեք նրանցից, ումից խլել եք, այսինքն վճարեք, փոխհատուցեք այդ մարդկանց վնասները, խոշոր հաշվով պետության վնասները, եւ ապրեք, եւ այդ հանրությունը կպաշտպանի ձեր սեփականությունը։ Քան մենք ուզում ենք ստանանք օրենքի մի նախատիպ, որը ըստ էության ամբողջ աշխարհում գոյություն չունի եւ որը համաձայնացված կլինի անխտիր բոլոր կողմերի հետ, քանի որ խնդիր է դրված, որ հանրությունը ճանաչի տվյալ անհատների սեփականությունը այն բանի դիմաց, որ այդ մարդիկ կամ օլիգարխները հանրության ասված վնասը փոխհատուցեն։ Սահակյանի խոսքով բանակցություններն ու քննարկումը օլիգարխիայի հետ կարող են լինել ոչ թե քրեական, այլ տնտեսական հանցագործությունների ներման մասին։ Եթե այդ սեփականությունը, հա, թե Մանվել Գրիգորյանի ընդհանրենք այն սեփականության մասին վկայականների կույտը նկատի ունենք, ապա եթե սեփականությունը խլվել է, եթե դա կոնկրետ անձից, եթե դա մարդուն սպանել են, վերցրել այդ իրագույքը, դրա նայելու մասին խոսք չի գնում։ Քանի որ սա պայմանագիր է հանրության եւ օլիգարխների միջև, այսինքն հանրությունը պետք է ճանաչի օլիգարխների սեփականությունը այն բանի դիմաց, որ օլիգարխները պետք է փոխհատուցեն հանրությանը պատճառված վնասները եւ պետք է զերծ մնան բիզնեսը պետությանը կառավարման ապարատին սերտաճեցնելու այդ գործընթացին։ Նախաձեռնության անդամները կարծում են, օլիգարխներն իրենք հակված են հեռանալ պետական կառավարման ապարատից։ Վագն Մինասյանի խոսքով առաջիկայում կարող են բանակցություններ սկսվել կոնկրետ օլիգարխների հետ, կոնկրետ այս գործընթացի կազմակերպման օրակարգով։